Անպատասխան միջոցներ մայրաքաղաքի մանկապարտեզներում տեսախցիկներ տեղադրելու ուղղությամբ և զեկուցել։ Անվտանգության նկատառումներով մանկապարտեզներում տեսահսկման համակարգի տեղադրման տեխնիկական առաջադրանքը մեր կողմից մշակվել է և այժմ այս գործընթացը գտնվում է գնումների փուլում։ Շատ բարի, պան Պապիկյան, կարող եք դուք էլ տեղեկատվություն տաք։ Պարոն Աղինյան, այս պահին նման հայտ ոնց որ դա չենք ստացել։ Խնդրեմ։ Ձեր թույլտվությամբ պարոն քաղաքապետ, փոխանցվել է տեղ բնութագիրը մեզ, մենք աշխատում ենք առաջիկա օրերին կներկայացվի գնումների վարչություն։ Շատ լավ, հաջորդը։ Նոր-նորք վարչական շրջանի ղեկավարին հանձնարարական 27 զեկուցել Տորքանգեղի արձանի Հարակից տարածքի երկրորդ փուլի շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ նոր-նոր վարչական շրջանի Տորքանգեղ արձանի Հարակից տարածքի բարեկարգման աշխատանքների երկրորդ փուլը սկսված է։ Շատ բարի, պարոն Տեր Մարքարյան, ժամկետներ, ծավալ, աշխատանքի ինչ-որ մի քիչ մանրամասնենք, էլի։ Երկրորդ փուլի աշխատանքները սկսված են շուրջ 3 շաբաթ առաջ, ավարտը նախատեսվում է 22-ից 24 ամիս։ Շատ լավ, շնորհակալ եմ, հաջորդը։ Հանձնարարական 123 զեկուցել Մոլդովական փողոցի համար 29.4 և համար 29.5 հասցեների հանրակացարանային շենքերի բակային տարածքների բարեկարգման նպատակով նախագիծ պատվիրելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Հայտնում եմ ձեզ, որ Մոլդովական փողոցի համար 29.4 և համար 29.5 շենքերի բակային տարածքի բարեկարգման նախագծի հաշվային փաստաթղթի կազման համար 11.07.2024 թվականին կնքվել է պայմանագիր Elza Project ՍՊ-ի հետ։ Նախագծի հաշվային ժամկետի ավարտ է սահմանված մինչև օգոստոսի 31-ը։ Շատ լավ, հաջորդը։ Մի հատ քիհիշեցնեք, այս ինչ բակեր էին այցելության ընթացքում ենք արձանագրել, որ այստեղ աշխատանք պետք է անենք։ Հանրակացարանի ավականիներն էին բարձրաձայնել հարցը։ Հա, շատ լավ, ավականիների կողմից բարձրաձայնված խնդիրը։ Հաջորդը։ Շինարարության և բարեկարգման վարչությանը հանձնարարական 55 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Արգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ միջին նորոգման աշխատանքները շարունակվում են մասնավորապես Աջապնյակ վարչական շրջանում, Լենինգրադյան փողոցում իրականացվում են ֆրեզավորման աշխատանքներ։ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում, Բաբայան փողոցում իրականացվում են ֆրեզավորման աշխատանքներ։ Էրեբունի վարչական շրջանում, Աթոյան փողոցում ասֆալտապատման աշխատանքները ավարտված են։ Սասունցի Դավիթ փողոցում իրականացվում են ֆրեզավորման աշխատանքներ։ Շենգավիթ վարչական շրջանում, Խարիբջանյան փողոցում իրականացվում են ֆրեզավորման աշխատանքներ։ Եվ Կենտրոն վարչական շրջանում, Միասնիկյան պողոտայում իրականացվում են ասֆալտապատման աշխատանքներ։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ, որ փոսային նորոգման աշխատանքները շարունակվում են Աջապնյակ, Էրեբունի, Մալացիա, Սեբաստիա, Դավթաշեն, Նորնորք և Ավան վարչական շրջաններում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան,